Դուք նաև գրառում եք արել, որ պատրաստ եք ստորագրել փաստաթուղթը, դա մեկնաբանությունների տեղիք է տվել, որ պատրաստ եք միակողմանի ստորագրել փաստաթուղթը, այդպես է։ Գիտեք, ես ճիշտն ասած տեսա, որ նման մեկնաբանություններ կան, եւ ճիշտն ասած իմ մտքով չէր անցել, որ կարելի է խաղաղության համաձայնագիրը միակողմանի ստորագրել։ Ես չգիտեմ նույնիսկ դիվանագիտության պատմության մեջ այդպիսի բան եղել է, թե չի եղել, բայց պիտի ասեմ, որ մեր մտքով նման բան երբեք չէր անցել, որ կարելի է այդպիսի բան անել, եւ դեռ պետք է ստուգել այդպիսի բան անել հնարավոր է, թե հնարավոր չի։ Այսինքն դուք պարզապես ձեր պատրաստակամության մասն եք հայտնել։ Հայաստանը պատրաստ է ստորագրել հենց այս տարի։ Տեսեք, խաղաղության համաձայնագիրը ունի երկու կողմ։ Ես էլի եմ ասում, այնքան անակնկալ է ինձ համար դա, որ ես հանձնարարել եմ ստուգեն, ընդհանրապես տենց պրակտիկա մարդկության պատմության մեջ եղել է, թե չի եղել։ Այդ փաստաթուղթը ունի երկու կողմ։